Պատրաստ եք հերթական հարցակմանը։ Մենք էլ մեր խրամատում ենք կրվում, ճիշտ է։ Այո։ Հանում ենք մեր զենքերը, բարձր պահում ենք ու զանգում ենք։ Ում ենք զանգում։ CBS Los Angeles Channel 2։ Սկսեցինք։ 8 Հետո բա։ Մի րոպե, մենք մի րոպե կարդանք, համարը բեր։ 8 1 8 6 5 2000 ու ասում ենք, մենք ստեղ ռալի ունենք, we want you to come and cover this. Thank you very much. Patrick Soon-Shion, he was nominated for the boss. O que essa amarones? Mira, mi-ați scos antena chestii în ceasul, continuu cam asta. Ուրեմն ժողովուրդ ջան, տեղյակ պայմ ինչ ենք անում ենք հիմա, զանգում ենք բոլոր նորություններն հրավիրում ենք այստեղ, որպեսզի տան թե մենք ինչ ենք անում Լոս Անջելեսում։ Ինչպես տեսնում եք, հազարավոր մեքենաներ կա այստեղ, հազարավոր մարդիկ են հավաքվել։ Ուրեմն Ահա։ Չի պատասխան, բանն այս նյուզն է, չէ, ական չի դիվոր վերցնեն։ Ուրեմն ժողովուրդ ջան, ինչ ենք մենք հիմա անում։ Մենք գիտեք առավոտյան այստեղ եկավել է Times-ի ռեպորտերը։ Ինչ ես։ Leave a message. Հələ զանգ այդում։ Հա, չէ։ Մեսեջ թողեք մի հատ մեկը, անգլերենով։ Դուր Դանին դուր ասա թե մեսեջ թողեք։ Հեսա։ Leave a message, անգլերենով ա խոսում լավ։ Անգլերեն։ Okay. Ժողովուրդ ջան, այդ channel-ը ոնց որ զբաղված էր։ Մեսեջ ենք թողնում, նորից ենք զանգում։ 5 րոպե տենց անընդհատ զանգում ենք, okay? Հետո մյուս քայլը կասենք։ Ուրեմն ներկայացնում ձեզ ինչա կատեմ հայնակիցներ ստեղ։ Մենք ինչպես գիտեք, LA Times-ի մոտ ենք, Los Angeles Times-ի մոտ ենք, հեսա ցույց տամ շենքը։ Եվ այստեղ ինչպես տեսնում եք արդեն փակվել է այս լույսից, միջև այն լույսը փակ արդեն փողոցը, այստեղ հազարավոր մարդիկ են, այո, ինչպես է։ Բոլոր մեր հայրենակիցներին կոչ անել, որ բոլորը մի մարդու պես, ոնց որ դիկտատոր դառնենք մեր դերություն։ Եկեք ժողովուրդ, եկեք մենք միշտ հաղթելու, հասնենք մեր հաղթանակ։ Հիմա նայեք, մի հատ մի բան ցույց տամ ձեզ, որ հասկանաք։ Այս փողոցը, որ փակել ենք, մի հատ police department-ի է պատկանում։ Փողոցի այն կողմը ուրիշ city department-ի է պատկանում։ Freeway-ն էլ պատկանում է ուրիշ police department-ի։ Հիմա մենք երկրորդ քայլը պիտի լինի ինչքան շատ կանանք մարդ հավաքենք, այն-ի փակենք այն փողոցը։ Ուրեմն ձեր ներկայությունը անհրաժեշտ է, որպեսզի այն լույսից, մինչև այն լույսը այնյանն է փակենք, ու լրիվ պարազիլացնենք highway-ը։ Mi lo peja eso así. Davas. Me atelasa. Shame on Turkey! Shame on Turkey! Տենում եք արդեն նոր սերունդի լիդերներ են հայտնվում մեր մեջ։ Մենք բոլորս լիդեր ենք։ ՀԱՂԹԵԼՈՒ ԵՆՔ! Okay, great. Continue. Everyone, as we were saying,
Thank you again for coming. I appreciate the unity and I know that it's uplifting us so much. It's uplifting me to see us all here so united and so collective. And you know the reason we're here is because the Los Angeles Times decided to take an opinion piece from an Azadi representative and include it in their false coverage of what's occurring. And they took the piece of an Azadi representative calling us white supremacists. And let me correct you, Los Angeles Times. You're calling Armenians white supremacists when Azerbaijan is calling upon Syrian terrorist mercenaries to fight against Armenia and Artsakh. Shame on you! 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 And as I said, we stood outside the CNN building for 48 hours in peaceful protest, and we demanded the coverage that we deserve. And we demand for correct coverage of the terrorism and the full-scale war that is being instigated against Artsakh and Armenia. We demand correct coverage, LA Times. We demand correct coverage from the entire world because we will not be silenced until we demand and receive the coverage that we deserve, that our brothers and sisters in Armenia and Artsakh deserve and are waking up and fighting for every single day. We demand justice. We demand justice, and we will not stop. And I want to say again, thank you everybody for being here. Thank you for your efforts, and know that we are going to win. ՀԱՂԹԵԼՈՒ ԵՆՔ ու միշտ էլ ՀԱՂԹԵԼ ենք. Thank you everyone. Thank you. So they're asking them to raise their voice and to acknowledge the Turkish side Սիրելի հայրենակիցներ, ուրեմն բարձը վուրմա թուրքերի վախը չոքերն անիդել։ Ես էլ արդեն երկրորդ օրն եմ ես ցույցից հետո խառնված չեն կարում դեմ արդեմ այսպես բաներ անեն, ինտերնետով վրեքներս են հարցակվել։ Ես արդեն երկրորդ օրն եմ զանգերի բակ տեսեք թուրքերը hashtag-ով գրում են Don't believe Armenian lies. Yes, զանգել է CNN, պատկերացնում եք։ Ուրեմն CNN-ի պատասխանում ենք հրապարակում, այսինքն մեկը ստատուս ա գրել որտեղ։ CNN-ը իրանց ասել ա, Թուրքիա ջան ասել ա, Armenian ջան։ Ուրեմն ասել ա, չեմ կարում պոստապայեմ ձեր համար, Թուրքիա ջան ասել ա CNN։ Այս հայեր ենքան ես անգում, ու շատիր, որ ստիպված հեռախոսի համարն ենք փախելու։
ձեզ ռեպորտ անենք, բայց իրանք ուժ ունեն ժողովուրդ։ Մենք ուժել ենք ժողովուրդ։ Դե ուրեմն, ոնց էր ասում աման։ Կարող է տանի։ Aman! Aman! Շնորհակալություն բոլորիդ հայեր ջան։ Ժողովուրդ ջան, խոսեցինք հայերեն, խոսեցինք անգլերեն։ Իսկ հիմա ես կուզենամ խոսել ռուսերեն, բոլոր русскохоз, как говорится, русскоязычного народа. Все вы снимаете лайв, телефоны, чтобы народ, который только говорит на русском языке, неважно где он был, он понимал, что с Арменией турки, азербайджанцы нельзя играть! Это опасно! Значит так, все мы знаем, Армения, не только мы, 98% этой планеты, все они знают, Армения это очень древняя нация. Даже... He's in a missed call on us. It's okay. Ура! Все они знают, что Армения это очень древняя нация, потому что даже Великая Римская империя, она считалась с Арменией по территории, по могуществу. Народ, все мы прекрасно знаем, что даже Кока-Кола старше Азербайджана. Мы все знаем, что печатная машина старше Азербайджана. Как люди могут думать, что Арцах это азербайджанская земля, если там большие монастыри из 1908 года, 12 года. Я хочу, чтобы все знали, что Армения это тот народ, кого больше никогда это невозможно. Мы победим! Мы победим! Давай, мячу. Ինչ եղավ այդ տվի շոկը։ Ես զանգել տնանք չեղավ, վեգասուցա գալիս կական, ժամուտ ես արդեն։ Ժողովուրդ ջան, ես երկու ժամը մի հատ դվիժոկ է հարց չենք ամ լուծենք, ամոթ հայլի, մի հատ դվիժոկ, վեկալեք եկեք ստե, ման, generator Սաղըդի չեք ստե ժողովուրդ, սաղըդ մի մարդու նմանի չեք, ժամերա մնաց եկեք ազգովի հաղթենք, ազգի խնդիրը, ազգի կրոնը, հելեք Ժողովուրդ ջան, խնդրում ենք բոլորը կոչ արեք ձեր ընկերներին, ձեր քույրերին, ձեր եղբայրներին, բոլորին կոչ անեք, արեք թող փողը դիզվեցնա գանստե, վայ, Վայ, լավ, դվիժոկ եղավ, ժողովուրդ ջան, բեր դվիժոկը, ժողովուրդ ջան, լավ լուր, մեր դվիժոկը եկավ, վերջա ես, սենց են դիմավորում եսքան սպասված գեներեյթորին, մի հատ բարձր ծապողջուններով մեր դվիժոկ եկավ, Ես կասեի generator և նորությունների վերտալյոտը, նայեք, այ հենա, այ մի ռոպե, Բայց կա հերու, ասացում մոտիկա, չամաչում չէ, դրոշը չեն կարանեն, ոքեյ, ով ավզում խոսա, մի հատ արի մի բան ասա, բարձոց, Davay artık ekek հաղթելու են, պայքար միջև վերջ։ Մի հատ չացու ասեմ, չէ մի րոպե ասեմ,
Ժողովուրդ ջան, մի բան էլ։ Ասում են մեր հայրենակիցների կեսը ուրիշ հասցեով են էթում։ Հիմա հեռախոսները հանեք, որտեվ կորում են, չգիտեն ուր կան, ժողովուրդ ջան։ Հանում ենք հեռախոսները ու մեր Facebook-ի, Instagram-ի ստատուս ենք դնում ու մեր կոնտակտներին գրում ենք։ Հասցեն։ Խնդրեմ, ըստ մի փոքր ազատեք, ջեներեյթորը գա էլի։ 2300 East Imperial Highway El Segundo, ժողովուրդ ջան, downtown չէ, El Segundo, California, text ենք անում։ Մեկ էլ մի հատ մեքենա կստեր, ժողովուրդ։ 8DNX 216 Mercedes սպիտակ գույնի, ճամփի մեջտեղն է կանգնե բլոկ է կարե, մի հատ պտի, մի ճանապարհ է ինքո պտի բաց թողենք, ժողովուրդ ջան։ Տեղափոխեք ձեր մեքենան, please։ Ժողովուրդ, դա երկարացման լավ ուզտրեք։ West Imperial. Բայց police։ West. Չէ, իսկ Ժողովուրդ, երկարացման լարերը պետք, դա խնդրում եմ։ ես բացի ստեմ խփել։ Veste խփեցին գնացին գլորի ուրիշն է։ Հա, իսկ Los Angeles Times building-ը գրեն մատի մեջ պետք է ավելի clear-ա դենց Գիտես ինչ հաշվեցնում, որովհետև էսի West-ը, Instagram-ի վրա գրել են East, մենք էլ ենք շփոթում։ չէ, իսկ ես իստեմ խփել եմ։ Բայց դի Los Angeles-ը Վայ ես կը ջանին մերնեմ։ Իրանք Los Angeles-ը են։ It's supposed to be Հա, ես։ Հա, ես։ Text Արցախ։ Արցախ։ Հաղթանակ։ Հե, ինչ եք անում։ կանչում ենք, ձենը տեղնա, չէ, դավա, այսօր դու ես։ Պայքար միջև վերջ։ Կորոնան։ Պայքար, միջև վերջ։ Ճիշտ գոռա։ Ալիև։ Նայեք դες ոնց են համաչել են կողում։ Մի րոպե։ Ժողովուրդ ջան, այսօր հոգնած եք։ Այս կարող է երկոր CNN-ի շենքեք փակե դուրսը քնելեք, հոգնելեք։ Էլի դուրս չի գալի ոնց եք ասում ոչ։ Հաստատ հոգնած չեք։ Լրիվ, էներգիան տեղն է։ Հաստատ։ Okay, ուրեմն մի հատ հաղթելու ենք, երգում ենք ու LA Times-ին ցույց ենք տալիս իրանց տեղը։ Մեր կռիվը սուրբ, կռիվը հաղթելու ենք, հաղթելու։ Բոլորը ձերքերը վերև, կռիվը հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու։ Ինչպես տեսնում եք, արդեն այս կոմը լրիվ փակա լույսից լույս, հիմա արդեն ենք շրջական ենք փակում, լույսից լույս, սպասում ենք LAPD, որտև էսի արդեն LC կոմը El Segundo'ի պոլիսն է, են կոմը LA County պոլիսն է, սպասում ենք կան են կոմն էլ փակենք, արդեն համարյա փակել ենք են կոմը։ Հաղթելու ենք, հաղթելու, մեր կռիվը սուրբ, կռիվը հաղթելու ենք, Միած սպասենք չանելինն են զանգեք նոր։ կռիվը հաղթելու ենք, հաղթելու։ Նկարում եք պոլիսը, ու տեսավ մեր դրոշակը, վրեժ, մի կան մեր համարուղ է։
ABC galisə, asıl galisə, laf ABC-nin hangisini soruşacağım, çək facım. Davaysa, demək lazım. Tabii ki alalım, hemen de bırakıyoruz. Kanal postin, joga vur. Postin kanal çıkar, joga vur. Postin kanal çıkar, okey? İngilizce hamaरा मैं के पास तुम्हें channeling हमारे channeling में पंडारी मेरी में कोटी कोटा काम Make meeting gigs tamam. Fácil नहीं वाला posting में go to me लो पे check करता İngilizce हमारे हाल में क्या राखोस्ते हैं Patrastumen matiknere patrastumen Usksumen havaken Yerek Yeşbu Yerek İnne Çaz Ekin Havat seto hastane San çaz Zero Yerek yelku yerek İnne hink çaz San çaz zero Zan güven Oce, ce așteaptă camera? Poți să încânați joga multe, ce așteaptă camera? Telemundo Galizaste! Ayo Telemundo! Lapçı prima bunu, melek. Telemundo 10 milyon. Joga vurtuni. Noris, Telemundo Galizaste! ՀԱՂԹԵԼՈՒ ԵՆՔ Şatalım en şatalım can. Kapalı diktatörüz. Pro-Armenian protest outside of the LA Times building. Good job, everyone! Վերջին երեկվա եւ այսօրվա Հաջորդը կարդում ես 7-ի նամբերը, իմ նման ես կարդում, օքեյ, կասես, որ հանում ենք հեռախոսները, զանգում ենք 7-ը, ու հետ խոսած միջև գամ։ Հանեցին, they took it down. So, շատ ցավալի էր այդ փաստը, բայց ինչն էր դրա պատճառը, որովհետև Ադրբեջանի եւ Թուրքիայի social media ֆաները Բարև ձեզ, մի րոպե անցնեմ, ներողություն, մի րոպե անցնեմ, ինչպես տեսնում եք, Okay, փակում ենք արդեն 3 շերտել ենք փակել, 3 լայն, մնաց 3 լայն ժողովուրդ ջան, ու երկկողմանի հայվեն փակած ա լինելու։
Բարև ձեզ, լավ։ Ուրեմն, որ ցույց տամ, թե ինչքան ենք փակել, ժողովուրդ ջան։ Նկարում եմ, ուսենց մի 8 լայն, 6 լայն են կողմից, 9 լայն, 6 լայն են կողմից, 3 լայն էս կողմից։ Ու գալիս են, ինչպես տեսնում եք, մեր հայկական դրոշներով։ LAPD-ին գալիս է, ստուս փագի ապա։ LAPD-ին գալիս է, ստուս փագի, okay, perfect։ Okay։ Okay, սպասեք։ So Adrian, might he come down here? Չքնաղ գետաշեն։ Կարամ քեզ մի բան խնդրեմ։ Այս լայվը կարաս այսենց վերցնես։ Ու սենց իշնես նկարելով, այն կողմով սենց գաս, ես այնտեղ կանգնած եմ, ինձ տաս, հա։ Շնորհակալ եմ շատ։ Միա սպասի, միա սպասի։ Նայեք մեր սիրուն աղջկան, ինձ փոխարինում է, մեր գեղեցկուհին։ Հիմա ձեր համար նկարում եմ, միջև որտ ենք փակե։ Սենց նկարելով, իշնես։ Նայեք փակը ամբողջովին, բայց էլի մարդիկ են պետք, ժողովուրդ, եթե ձեզ հարմար է միացեք մեզ, բավական ակտիվ փակել են, բայց միևնույն է, մեզ քանակ է պետք, որպեսզի LA Times-ի մոտ կարողանանք հաջողության հասնել։ Միալարեք, միացեք, միանշանակ հաղթելու ենք, բայց բոլորիդ օգնությամբ։ Նայեք, դեռ գնում ենք։ Փակել են մեր հայերը, դեռ գալիս են և սպասում ենք, որպեսզի դուք միանաք, ճիշտ է աշխատանքային օր է, բայց միևնույն է բոլորից սպասում ենք։ Ձեր բոլորի օգնությամբ պիտի հասնենք հաղթանակի, ժողովուրդ, միացեք։ Իրոք հզոր ազգ ենք, միասնական, նայեք ինչքան եմ եկե, դեռ փակ է ճանապարհը։ Բոլորի մեքենաների վրա մեր դրոշներն են։ Մի ալարեք, խնդրում եմ ժողովուրդ միացեք, անպայման միացեք, որովհետև ամեն մեկիդ գալը շատ կարևոր է։ Նայեք, մեր դրոշները փողոցը ամբողջովին մեզնով են արել, միանում են նոր մարդիկ։ Դուք էլ միացեք անպայման։ Պիտի քանակը շատ լինի։ Մի օրով չի, կիրակի օրը բոլորդ մի ամուր եկաք, այսօր էլ եկեք։ Նայեք, դրոշներով մեր մեքենաները ամբողջովին փակել են մինչև այն վերջը։ Հիմա հետ պտտվենք։ Մեր եռագույնն է ծածանվում։
Բոլորիդ սպասում ենք, բոլորիդ։ Եռագույնը վերցրեք և միացեք մեզ։ Բավականին շատ քանակով մարդ է նայում լայվը, դրա փոխարեն միացեք։ Ամեն մեկիդ մասնակցությունը շատ կարևոր է։ Պիտի պայքարենք ամեն օր։ Միացեք, խնդրում ենք ձեզ։ Մեր եռագույնը միայն հպարտանալու առիթ է տալիս։ Գիտեպ ասեմ, այսօր Ղարաբաղում գիշերը նույնպես կրակոցները չեն դադարել։ Կապը կտրվեց։ Մեր զինվորները պայքարում են և դուք է պիտի պայքարեք նրանց հետ, խնդրում եմ միացեք։ Եք ոնց են փակել ամբողջովին։ Կոչ ենք անում միանալ, մենք այստեղ ենք, էլի եմ կրկնում, բոլորիդ ներկայությունը շատ կարևոր է, լրատվականները պիտի լսեն մեր ձայնը, իսկ այն լսելի կդառնա միմիայն, երբ որ դուք միամուռ ուժերով հավաքվեք և պիտի Ամերիկայում ցույց տանք մեր հզորությունը։ Արդիք գալիս են, կարծես շատանում են, իսկ ով տաննա, հենց հիմա դուրս եկեք և եկեք այստեղ, մի զլացեք։ Մենք գտնվում ենք Los Angeles Time-ի շենքի դիմացի, հիմա հասցեն, կխնդրեմ նորից կրկնեն, և սպասում ենք բոլորիդ, միացեք։ Ես կողմից է պիտի ցույց տամ, այստեղ նայեք, շարժը ամբողջովին կանգնացրել են։ Որտեղ է փակ և դեր գալիս է մեր հայությունը։ Մենք հիմա ընկած ենք կրակի մեջ և ինչքան այս կրակը շիկացն այնքան մենք պնդանում ենք ու դառնում ենք մի բրուր։ Այս օրերին պիտի լինենք միասնական, անպայման, խնդրում եմ բոլորդ, միացեք մեզ։ Ժողովուրդ ջան, ուրեմն մենք շատանում ենք, ու մի բան ենք դպրոշոտանում փեսի հետ։ Հիշում եք, չէ՞, այս տոմը մենք այսօր իրեք police station-ի հետ պետք է աշխատենք։ Դժվար աշխատանք կա, but we are proud our police officers and we thank them! Իրանք մեր հետ շատ nice են, մեր հետ շատ cooperative են։ So let's say, thank you police officers! Հիմա ինչ ենք անում, ժողովուրդ ջան, այն կողմը արդեն համարյա փակ է։ Բայց մենք մի հատ emergency line պետք է բաց թողենք, մենակ emergency ավտոների համար։ Մեկ է news-ը պետք է գա։ Հա, մեկ է news-ի ավտոները պետք է թողենք, ուրիշ ոչ մի բան չենք թողում։ Լրիվ փակում ենք։
մենք արդեն մերի հետ ենք նեգոշիետ անում։ Ժողովուրդ ջան, նրանք զգում են մեր ուժը։ Մեկ անգամ ևս հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու ենք։ Հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը, հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը, հաղթելու ենք, հաղթելու, հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը, հաղթելու ենք, հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը, հաղթելու ենք, հաղթելու, հաղթելու ենք, հաղթելու ենք, հաղթելու։ Ուրեմն մենք դեռ շատանում ենք, ժողովուրդ ջան, շատերը կորել էին, մեր կուրած գառնուկներին հավաքում ենք, բերում ենք այստեղ։ Ուրեմն եկեք ծափերով ողջունենք մեր բոլորին, ովքեր նոր են միանում։ Ուզում եմ, որ մի հատ հետ նայեք միջև են լույսը, այը տեղից փակա, երկու կողմով, միջև այեն լույսը։ Ապրեք ժողովուրդ ջան, ես ձեզանով հպարտանում եմ։ Շնորհակալություն։ Հիմա մի հատ էմերջենսի լայն ենք թողում, պարալիզացնում ենք ստե։ Նոր արդեն նյուզերը գալիս են, ու մենք նոր սկսում ենք ասել, մենք ինչի համար ենք այստեղ։ Իսկ մինչ ես ամենը մի հատ կուզեմ անգլերենով այս սա նյուզերի համար ասի դանը, եւ հետո կասեմ ինչ ենք անելու հաջորդիվ։ Բարի երգո. Right, Barry Ergo. Good evening. This protest is about lives. I've been protesting with Armenians for almost 15 years now, and most protests that I've been a part of have been about justice. But this is more important. This is about lives. I do not know what century Erdogan and Aliyev live in, but this is post-Enlightenment America. And in democracy, life is always more valuable than land. Life is always more valuable than property. And our family and our friends are dying in Artsakh right now because it is more valuable than their lives. And it is wrong. We will stay here in telling that story in the LA Times to get the facts correct and the numbers straight. Sadly, in the article that they wrote yesterday, some of the things that were printed are not correct. My family, Anthony, my Hanami Tsunami, you are not Islamophobics and you're not white supremacists. We believe that all lives matter, and we are going to stay here until that story is told about the Armenian community and the Tasid that we all carry and share as Armenians. In this context, emergency preparation and emergency response is part of what we owe the larger community of El Segundo on this side and Los Angeles City on that side. We stand on the middle line. Channel 4 is here. Let's give them a hand. Thank you, Channel 4. And this. Thank you, Telemundo. And this shows the power of the Armenian message and the persistence and the presence of the Armenian people
in Los Angeles, right here. They're getting the message. We are not going away until our demands are met. We have been negotiating with the mayor's office in El Segundo, and they have asked us to please be responsible to give one emergency lane on this side, and we're going to do that. In response, we said, well then, you please put a police officer on each end to guard this emergency lane. And as we grow, we're going to ask that police officer and his car to move down another block until we go all the way to Long Beach this way and all the way to Calabasas that way. We're going to keep growing and do this. Noritz, you have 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 Noritz. We will continue doing this. As we continue with this protest, it's much more like a party. This is an Armenian family party. We just can't have horobats cooking in the street. At the last party we had over 40,000 people stretching over 17 blocks over 2 days. When we finished, the police chief in Hollywood sent me a voicemail message and said, I don't know what I just experienced. It was incredible. You told me, Donald Wilson Bush, to please trust these people, and you were right. But that's not how he started. He started by saying, are you prepared to have 40 or 50 people arrested at each intersection? And I said, no. But if you have to arrest someone, you arrest me first. Yeah! Give hand to Donald Wilson Bush for his loyalty to Armenian people. And he said, well, maybe we could stage it and make it look like an arrest and make it easy. And I said, are you going to stage this like a Hollywood movie, or is this a real arrest? Oh no, we're really going to arrest you. And I said, well then let's hope it doesn't come to that. And we negotiated as community members with those police officers, hour by hour by hour. And in his message, when it was all over, he said, thank you for making the streets cleaner when you left than the streets were when you got there. In fact, most of you left in 48 minutes from the time we said, Over. Gotta go home. Time to sleep. We dispersed 40,000 people and 7,000 cars in 48 minutes. And when the big truck was still sitting there, there were Tatiks and Murkurs and Horikurs still sleeping. And the police officers came to me and said, Don, could you please ask these ladies to stop sweeping? We need to open Sunset Boulevard. He said, I've never seen this before. Please give me a call. I want to tell you this in person. God bless you. Wow. That's what I've been trying to tell my Odar friends and my family for 15 years about my experience with Armenian Tasib. And that is the message that I want the LA Times to get. I want them to get the message that Armenians are peace-loving people. But if you attack us, we will defend ourselves every time. This speaks to the Armenian soul. It's 10,000 years old. I've been to Karahunj. Yeah. I have been to Karahunj and looked through the hole in the stone. I've been to a Beni cave. I've seen the hole where they took the shoe.
National Geographic had never seen a shoe that old. But protecting that shoe was waiting for your interview. a chain link fence. A chain link door. I was like, what? No guards. They're waiting for Nothing. you. Go. So now, as I leave you to go talk to Telemundo and Channel 5, I want you to continue with Armenian soul. And when I speak to you again, we will discuss what this story is that we want the LA Times to get right when they talk about this protest, because they got it wrong about our last one. You know what they said? They said 500 people showed up to the CNN building. Unbelievable, huh? Anna Habatali. Unbelievable. They're going to get this one right. And you have helicopters on both ends taking pictures. I'll be back in a few minutes. Let me go talk to Telemundo. God bless you. Yes, so Thank you, Donald Wilson Bush. Esi çaftı. Markeri çek. Mercury. Silver Mercury 8GUF035 Ուզում են թողանեն ժողովուրդ ջան կարծեմ են կողմնա փառկարած գնացեք տեղափոխեք այն լայնի վրա կանգնացեք որ հանգիստ լինեք նույնց եմ ասում Silver Mercury 8GUF035 Silver Սիրելի հայեր հաղթելու ենք Հաստատ կասկածող չկա LA Times-ը ինչ էր ասում CNN-ի մոտ ընդամենը 500 հոգի էր հավաքվել LA Los Angeles Times come down here and see those 500 people are standing here and those are not 500 but 10,000 Հաղթելու ենք, դավայ, միատ դուշ, հաղթելու ենք ժողովուրդ ջան հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք հաղթելու ենք հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք հաղթելու ենք հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք հաղթելու մեր կռիվը սուրբ կռիվը հաղթելու ենք հաղթելու Սիրելի հայեր ջան մենք միշտ ամեն ինչ սկսում ենք ճիշտ Եվ այդ ճիշտը աղոթքով սկսելն է Մեր պայքարը սուրբ պայքարը Մենք այսօր գոյության կռիվ ենք տալի այնպես ինչպես տվել ենք դարեր շարունակ Մեզ դարեր շարունակ փորձել են ջնջել բայց չեն կարողացել ու էլի չեն կարողանալու Դրա համար մենք միշտ պիտի առաջնորդվենք մեր Տեր Հիսուս Քրիստոսով նրա առաջնորդությամբ Ես երեք ճիշտ ասած մտածում էի այդ ուղղությամբ ու ասում էի Տեր ինչու բայց արյունով ու ոնց որ Աստված ինձ պատասխաներ իմ հարցին ու ասեց չէ որ Հիսուսն էլ արյուն թափեց որպեսզի մենք այսօր
գոյատևենք ու ապրենք հավիտյան, այսօր մեր զավակներն են, խրամատներում իրենց այունն են թափում, հայի գոյության համար, ուրեմն մեր պայքարը սուրբ պայքար է, մեր նահատակները սրբացվում են, ու մեր բոլորի պարտքն է այսօր պայքարել նրանցից յուրաքանչյուրի կյանքի համար։ Ես գիտեմ դուք այսօր կարող եք շատ ավելի լավ տեղեր լինել, կարող եք լինել հանգիստ ձեր ընկերների հետ, բայց դուք ընտրել եք լինեք այստեղ, դուք ընտրել եք լինեք այստեղ, որպեսզի կրկնեք հաղթանակը, որ ունեցաք CNN հեռուստաընկերության հետ։ Ոնց որ թե լավ չեք հաղթել, ժողովուրդ։ Մենք բոլորս հաղթե բրտել ենք, վերջացրել ենք արդեն ժողովուրդ։ Մենք ուղղակի վաղենք սպասենք մեր հաղթանակին։ Տենում եք, չես սաղխիս ձենը կտրված ա։ Բայց դե լավ ամենա, որովհետև հաղթելու ենք։ Ինչ է։ Ուրեմն, ստեղ երկու հատ ավտո կա, որ էլի շաքարով կտրեմ ժողովուրդ ջան խոսքը, ոնց որ ասում են։ Խորը ես ամա։ Ուրեմն, Mercedes սպիտակ 8 HPE 544 մեկ էլ էլի Mercedes սպիտակ 8 BCH 459 պետք է տեղափոխվի ավտոները մի քիչ, ժողովուրդ ջան, խնդրում եմ։ Երկուսն է սպիտակ Mercedes, մեկի համարները 8 HPE 544, մյուսը 8 BCH 459 Քոնը չէ։ Յանի նկարով ես իմանում ավտոյից։ Մարդկա այդ չի իմանում, ես իմ ավտոյից գույնը չեմ ջոգում, ենքան չեմ լվացի։ Okay։ Գալիս եք Լոս Անջելես։ Ինչ ա գրել։ Շենքի դիմաց։ Գտնվում է ճիշտ Արտոց 11-ը։ Բայց եսի հաստատը։ Բոլորից սպասում, բոլորից կոչանքանում։ Պետք լինի մինչև Նա ճշմարտությունը ստեղծեք, ստուգեք նորտրեք ժորջան։ Իր այջը գնացած։ Այո, ժողովուրդ, բոլորդ միացեք ցավներ տան, հեսա։ Հայկական հեռուստաընկերություններն են գրել, բանը։ Եկեք, բոլորդ միացեք։ Միած ստուգենք նոր ժորջան, նոր կասենք ինչ ասե, օքեյ։ Հիմա, ինչ էի ասում։ Մեր պայքարը արդարա։ Սուրբ պայքարա, արդար պայքարա, մեր պահանջը, մեր հինավուրց ու դալավոր հողի վրա ապրելու ու արարելու իրավունքի պահանջա, դե ուրեմն արդար պահանջա։ Ժողովուրդ ջան, ոնց որ հոգնել եք դուք, բայց հա։ Չէ, բողոքում եք, չէ, հոգնել։ Մի հատ էլ եք ասում, հոգնել եք։ Պայքարելու եք իշքան պետք ա։ Քանի մեր տղաները դիրքերում են, մենք այստեղ եք։ Խոսքս ավարտեմ։ Եկեք մի հատ աղոթենք ժողովուրդ ջան։ Եվ ճիշտ սկսենք, որտեղ մենք այսօր Աստծո առաջնորդության կարիք ունենք։ Մենք շատ ենք, ամեն տեսակ վտանգներից հեռու պիտի մնանք։ Դուք գիտեք, մեր դեմ արդեն շատ ուժեր են գործում, շատ ուժեր, որովհետև մենք ցնցել ենք ամբողջ աշխարհը, որովհետև մեր CNN փակելուց, երկրորդ CNN-ի շենքը գերի վերցնելուց հետո, հաջորդ օրը 8 երկիր մեր նախագահին լայվ ինտերվյու արել։ Եվ մենք իսկապես ցնցել ենք ամբողջ մեդիան։ Մենք դուք չեք պատկերացնում ձեր ուժը ժողովուրդ ջան։ Երբ որ հայերը միավորվում բռունցք են դառնում, մենք պատմություն ենք կերտում, մենք աշխարհի ընթացք ենք փոխում, որովհետև մենք հայ ենք։
կորցնենք ամեն ինչ։ Աղոթենք եւ հետո մեկ րոպե լռությամբ հարգենք մեր զոհերի հիշատակը, որովհետեւ ռմբակոծվել է Ստեփանակերտը 2 անգամ եւ մենք ունենք շատ անմեղ զոհեր։ Ես այսօր խոսում եմ ընկերուներից մեկի հետ, եւ նա ասաց, որ եկեղեցու դիմացը դագաղներով մեր երիտասարդներն են դրված։ Մենք չնայած դուխով ենք, միասին ենք, բայց մենք դու չենք տալու մեր երեխաների անմեղ արյունը թափեն։ Եվ դրա համար մենք մեր ձայնը մինչև Վաշինգտոն ենք տանելու։ Հանձնվել չկա ժողովուրդ ջան, մենք պիտի կանգնենք մեր դիրքերում, մենք փայլուն հաղթանակներ ենք տալի միջազգային ասպարեզում, չթուլացնենք, չհոգնենք, չհանձնվենք հայեր ջան, մենք պետք ենք մեր Հայաստանին, մենք պետք ենք մեր Արցախին, մենք չպիտի լացենք, սրանից հետո մենք պիտի լացացնենք։ Եկեք հիմա աղոթենք։ Հայր մեր, ով երկիրս ես։ Սուրբ եկեցի անունը քո, եկեցի արքայություն քո, եկեցի կամքը քո, որպես երկինս և երկրի հաց մեր հարապազոր տուր մեզ ասոր, և մի թող մեզ սպարտիցս մեր, որպես և մենք թողում մերոց պարտապանած, և մի տանից մեսի պորցության, այլ քրկյաս մեսի չարե, զիքո արքայություն և զորություն, և պարկ հավիտյանս, հավիտենից, ամեն։ Եկեք մի վարկյան, մի րոպե, րոպե պահիր ժողովություն, հարգենք մեր զոհերի հիշատակը։ Just to let you know what's going on in English, we just prayed to our Jesus Christ, Lord, for the protection of our people in Artsakh and Armenia. Our cities are being bombed. Innocent people are dying today. Today they bombed a bus and there were like a lot of young people, ages between 18 to 22. All of them died. We're asking just the right to live on our ancestors' land, in Artsakh and in Armenia. We were there for thousands of years, and we are today fighting for our survival. And the world is in silence. Everyone closed their eyes, like they did in 1915, when 1.5 million Armenians were massacred. There was no media at that time. A lot of countries didn't know what's going on. Today, there's social media, but guess what? They decide not to report. They decide to close their eyes against the crime, war crime, that Azerbaijan and Turkey, along with terrorists, all the terrorist organizations combined, fighting a Christian nation right now and trying to wipe them away from their ancient land that they lived on for thousands of years. And we say, no more, no more, no more. No more, no more, no more, no more, no more, we are here. Just a second. I just
used to know what's going on so they can be with us and respect our fallen soldiers and innocent civilians. But I want to let them know why we're here. We are here because a lot of media do not cover and they do not give full, ongoing coverage on war in Armenia. If they do, some of them are very biased. CNN did that. So we were there for CNN, next to the CNN building for 2 days. 50,000 of us. And we made them to report the truth for the war. And that's our victory! Now, Los Angeles Times gave a false information reporting that there were only 500 people next to CNN. That is a false information. They are misleading our communities and not telling the truth. And we are here to say, shame on you, Los Angeles Times. We're not gonna let this happen to us anymore. Armenian genocide is not gonna happen anymore. We say no more, and we're gonna raise our voices as much as needed because we want to save human lives. This is not about media. This is about human lives that we are trying to save. LA Times also reported and quoted Azerbaijani councilman's words, in which it said that Armenians are Islamophobic and white supremacists. Is it true? Is that a false information? Is that hatred-provoking information? We know your agenda, Los Angeles Times, and we say no more! We very politely and kindly contacted their leadership and said we need correction on the number and we need you to remove that code. Because in United States, those words and association is negative. We are a peaceful community. We had rallies with 150,000 people marching. The other day next to CNN, there were almost 70,000 people, more than 50,000, we didn't count. But nothing was broken. Nothing was vandalized. No crimes. Nothing. It was a peaceful demonstration. And guess what? We cleaned the Hollywood streets. And it was cleaner after we left than before we got there. And the police officer even called us to thank us, and those are the words. They say thank you very much. We didn't know what we have experienced. This was the first time we had such organized, clean, and peaceful demonstration with so many people, and you guys rock! So we are asking LA Times to report the truth and give non-biased information regarding the war in Artsakh. And if they are quoting the Azerbaijani consulman, we demand that they will also publish what Armenian consulman is saying about their community. So we had also incident
that Los Angeles Times reporter was here earlier. And he really didn't have a friendly attitude with us. In other community, probably there would be an incident and conflict, but because we were very peaceful, we kindly explained what's going on, and we let him go peacefully. And we just want them to correct the number, remove the codes, and also print what Armenian councilman says about their community. If that is done, we're gonna leave. So now, since the news already know what's going on, for a second, let's just quietly honor our fallen soldiers and our innocent people that were killed on this 9 days, 10 days war that's right now happening. Unbelievable, unseen, cruel war. When they're bombing our kindergartens, hospitals, schools, homes, cities, and villages, and not enough coverage. So let's 1 minute in silence for respect to them. Thank you, everyone, and thank you, Lord Jesus Christ, for leading us. We are first Christian nation. We follow you, Lord, and we are going to go until the end. This is an event to save lives. We want peace. We don't want war. But since they're bombing us and they're killing us, they're forcing us to respond and to fight them back. And we are saying loud and clear, we're not gonna let you kill us again. We're gonna fight. We're gonna fight. Thank you, everyone. Ուրեմն հաղթելու ենք. Հաղթելու ենք. Հաղթելու ենք. Մեքենաների սիգնալները ուր են? Աղմուկ ենք բարձրացնում։ Սկսեցինք։ Ժողովուրդ ջան, միատ մեքենա կա ուզում են դորանեն։ Խնդրում եմ լռություն սիգնալները անջատում են, ժողովուրդ ջան։ Thank you, okay։ Ուրեմն 8 BH 331 սև Mercedes թոյ են անում, ժողովուրդ ջան, քաշեք մեքենան։ 8 BH 331 սև Mercedes, խնդրում եմ։ Freeway տակն է կանգնած, ժողովուրդ ջան։ Եվ իսպանացի խոսացողը պետք շատ վարժ, Տելեմունդոյին ինտերվյու տալու համար և մեր դիմենտները համակարգված մեր հետ, ինչ պիտի ասի, ասելու համար, ով է խոսում իսպաներեն շատ վարժ։
Արի, մի ամաչի, արի, ով է, արի։ Այստեղ ասում էր ինքը խոսում, հա։ Հեսա։ Այս աղջիկներ, երկու սովետել գնացեք, ժողովուրդ ջան։ Համե դուք ստուկ ես ինքը գիտի, դու եք ստուկ ես ինքը գիտի, թե չէ։ Չխապեք, էլի։ Մեկ է տեսան ասում եք իսպաներին չինարին ինտերվյու տան, շատ ենք հասկանում։ Okay. Armenia հերուստա, ես Armenia հերուստագետությունն այստեղ շնորհակալություն։ Okay, ով է ուզում խոսալ։ Glendale City Commissioner Elena, our lovely friend. Give her a hand. Thank you everyone for coming. I want to begin by saying, shame on the Los Angeles Times for allowing themselves to be used as a mouthpiece for a state sponsor of terrorism. Publishing the official statement from a dictatorship which is using Islamic terrorists from Syria and bombing civilians with internationally banned cluster bombs is not just lazy journalism, it is aiding and abetting a criminal propaganda. Put yourself in our shoes for 1 minute. Imagine for a moment that there are a group of people who live next to you, who massacred your grandparents, stole your homes, killed your father, cut off your brother's head, raped your sisters, and have now come to kill you and your children. Allow me to read a Twitter post from President Ilham Aliyev, the terrorist in a suit you have supported with your article. And I quote, Armenia is a country of no value. It is actually a colony. He followed this tweet with another Hitler-like rhetoric. We want you to tweet about it, that you apologize. Very quick tweet. Armenia is not even a colony. That you're going to give us full coverage it is not even about that, worthy and you're of going to being also include the code from our council member. Go on Twitter and publish this. You can find it. Why do you not publish this? Shame on Los Angeles Times! So we can leave. Give us proof. Tweet about that. Shame on Los Angeles Times! So when he accuses us of hate, he takes his cues from another war criminal like him, Nazi spokesperson Joseph Goebbels, who said, accuse the other side of that which you are guilty of. Learn the facts, Los Angeles Times. Artsakh is Armenia. The only claim Azerbaijan has to this land is that Joseph Stalin stole it for them during the Soviet Union. But Joseph Stalin doesn't make the rules for Armenia anymore. And we will never, ever allow another genocide of our people ever again. Not 1 inch. Join us tomorrow at 4 p.m. at the U.S. Department of State at 10940 Wilshire Boulevard in Los Angeles. Demand that our American government be on the right side of Sorry. Thank you.
Այդ ձենս ոնց է կտրված։ Սարգերում էին չի լսվում, բայց չէր կարող։ Ժողովուրդ ջան, կարևոր չի չլսվի։ US Armenian News-ը նայեք, ընդ կլսեք, միկրոֆոնով է խոսում։ Ոյ, իմ ջուրը սուր էր, ստեղ չէ, այնի ինչի կորի ջուրը, ափսոս է։ Ստեղ էր։ Հա, մի րոպե։ Հա։ Այս էր, ջուրը սերեխեք ջան, մի հատ վերցնեմ ջուրը։ Ահա։ Ափսոս է չկորի։ Ջուրը ինչի կորի, մարդիկ ջրի համար կյանք են տալի այսօր Աֆրիկայում։ Վայ, ներողություն 1000 անգամ չտեսա։ Հա, կարաս, գնա։ Հեսա ես կասեմ կիշտեն դու կկանգնես, գնա։ Զգուշ չընկնես։ Ամենաառաջին բանը առավոտը արթնանում եք։ Զանգել էին Դելտա, այդ տոմսերի համար էի ուզում իմանալ։ Հետագա ծրագրերի մասին չասեցինք։ Մոռացանք։ Հա, ասա։ Հեսա, հա։ US Armenian tour.
100,000 կանեք ով ինչքան ունի, ցանկալի 1000-ից պակաս չանող, բայց հա փորձեք այդ 1000 անեք սաղ գարանից տում այս պայքարությամբ այդ 1000 անալիզիկին հնչում եմ ձեզ եվս մեկը հիմնադրամ դատով հենց հիմա եթե մի պահ չգիտեք ինչ անեք հետա պանը անելու դու մեկ հիմնադրամ դատոր դոնեյթ եք անում դրանից կարևոր բան չկա հիմա ներկայացնենք մեր ընկերներից մեր դուրիքներից մեկին որը ստացել այնպես որ ինքը այսօր այստեղ է եւ իր դասախոսները եղել են LA Times-ի լրագրողներն ու ռիպորտերները, ժուրնալիստացիներ են, կոպիտ ասած, first-hand ներկայացնի դասախոսների դիրքորոշումը ոչ միայն հայերի հետ կապված, այլ նաև կարծում եմ ընդհանրապես քաղաքական շարժումների եւ դինամիկայի արագացումների հետ կապված, որ հասկանանք իրենց դիրքորոշումը, որ իմանանք ոնց պայքարեն, ինչի է որ իրենք անարդար են ռիպորտերը։ US Armenia-ի լրագրողի հեռախոսը կորել է ժողովուրդ ջան, սովետություն եք հեռախոսը դիքնեք, բերեք եստեղ որտան լրագրողին, հա? Հեռախոսը այդքանացը կորել է, օքեյ, հողանցեմ ասկանում մեր այզներին, որը ձեզ կներկայացնի ավելի մոտքից կծանոթացնի LA Times-ի ժուրնալիստների դիրքորոշումը։ Առաջինը ուզում եմ ասեմ կներեք, որ մեր կողանկանների Ժողովուրդ չկան հայտարարեն թե չէ, բայց մեր US Armenia լրագրողի հեռախոս կա կորել։ Միած ձեր ոտեր տակ նայեք, որտեղ նա հեռախոս տեսնում ժողովուրդ։ Միած նայենք զանգի կամարը ոնց է։ Հեսա զանգում ենք ստեղ։ Համարը ոնց ասեք է զանգում։ Մեկ Սև հեռախոս, հոգտեք մեր լրագրողի։ Լավ, գտնայ Ջորջը։ And I am a descendant of an Armenian genocide survivor. As an alumni of UC Irvine, I am saddened and ashamed, disappointed at my professors who have taught me how to identify misinformation. I graduated this year and received my bachelor's degree in journalism, having been taught by numerous employees and writers for the Los Angeles Times. I am disappointed and more so in awe how some of you could witness my sufferings in class, could witness my tears when somebody would say the word genocide, how I tirelessly spoke about the Armenian genocide and what took place in 1915 for you, not for me, but for you. So you become more educated to also educate my classmates about our survival and struggle. You guys taught me how to differentiate misinformation from accurate reporting. However, you guys have failed me. Because you guys have chosen to stay silent, decided to refrain from investigative journalism. This is the story of our survival. How my great-great-grandpa survived the Armenian genocide for me to be here today. And now, in the 21st century, we have her.
not fighting for a territory that belongs to us for centuries. We are fighting for survival. That is what being in our nation is. Survival. I may have been born in the United States, but Armenia was born inside of me. So to recap what she said, what do we need from LA Times? We need justice! We need justice! Գնացին այսօր մի խումբ են կազմակերպում ու շատ են ցանկացողները։ Ես կարող թռնելով գնամ։ Այստեղ գործեր կան։ Բարի երեկո եւ աստվածային բարի լույս հայոց աշխարհին, Արցախ աշխարհին, հայոց բանակին եւ համայն հայությանը ամբողջ աշխարհում։ Ես խոնարհվում եմ բոլոր մեր արծիվ նահատակների սուրբ ու անկորնչելի հիշատակի առջև։ Ես խոնարհվում եմ որպես մի մայր, հայ կին, հայ մայր, որի երկու զավակները ծառայել են Արցախ աշխարհում եւ այժմ բնակվելով օտար ափերում կրկին ցանկանում են եւ պատրաստ են գնալ Արցախ եւ մինչեւ արյան վերջին կաթիլը պայքարել հանուն հայոց աշխարհի խաղաղության, հանուն պայծառ ապագայի, հանուն մեր զավակների, հանուն մեր աստվածային դրախտավայր Հայաստան աշխարհի։ Իմ սիրելի հայրենակիցներ, ես ուզում եմ ձեր ունկնդրությանը ներկայացնել իմ Արցախ բանաստեղծությունս, որը գրվել եւ տպագրվել է իմ աստեղաժամ ժողովածույում 2015 թվականին հայոց մեծ ցեղասպանության 100-ամյակին Ախոյանը, Բարբարոսը այսօր քաղաքականություն է վարում եւ ձեռնոց է նետել, նա ուզում է շարունակել ցեղասպանությունը Սուրբ Աստվածային ժողովրդիս ազգիս նկատմամբ, բայց դա մենք երբեք թույլ չենք տա, երբեք։ Իմ Արցախ, երգդ Կոմիտաս, հերկդ հորովել, ձերքդ հարեհաս, բերքդ ասկ նովել, վերքդ քանիկաս, երթդ քեզ վայել, բերթդ երկնահաս, գերբդ շանթարգել, պայքարդ դարավոր, փառքդ վաստակած, հավատդ հզոր, հույսդ ճառագած, սերդ մեղրածոր, բախտդ սրատված, գալիքդ փաստված, հայացքդ իմ Արցախ, դեպի առ Աստված, Աստված օրհնի հայոց զինվորին,
հայոց բանակին եւ հայ ժողովրդին։ Մենք հաղթելու ենք, հավատացեք։ Երդվում եմ, որովհետեւ մանուկից միջև տարեց մամիկն ու պապիկ այսօր կանգնած են զինվորի կողքին, բոլորս բռունցված, համայն աշխարհը ցնցված է հայի միասնականությունից, հայի հայրենասիրությունից, մենք ջախջախելու ենք վիշապի գլուխը եւ մենք ապրելու ենք, որովհետեւ սիրելիներս հայ ազգը լույսի շարավիղ է, մենք այդ խավարասերներին, որ ների եւ դժողքի սերունդներ են, ջախջախելու ենք, հավատացեք, մենք հաղթելու ենք, Աստված պահի, Աստված օրհնի ձեզ եւ ազգս հայոց։ Փառք։ Շնորհակալություն։ Հաղթելու ենք, հաղթելու, մեր կռիվը սուրբ կռիվը, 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 հաղթելու ենք, հաղթելու։ Մոտսա։ Ոնը մոտսա։ Որ զանգեցիր պատասխանեցին։ Դե, բանելա վետո գնաց մասեջի։ Այդ ասում եմ լայվի մեջ դուկած։ Ունի ձեռնին ես տվել։ Ժողովուրդ ջան, իմ հեռախոսն ակոր է, կարող է մեկի տվել եմ, չգիտեմ ում եմ տվել։ Բայ հեսա։ Շնորհակալություն ուսացան համար։ Սիրելի հայրենակիցներ, մենք այստեղ մի հատ էլ հայտարարություն ունենք։ Ես հպարտ եմ, ոնց է մեր community-ին առաջին անգամ իր պատմության մեջ չեմ վախենում, այս ասեմ, առաջին անգամ իր պատմության մեջ միավորվում։ Մենք բոլորս այսօր միավորվում ենք եւ կոչ ենք անում բոլոր կազմակերպություններին, բոլոր կուսակցություններին միավորվել այս սուրբ պայքարի շուրջ։ Միրա տե տախշիկուրա։ Ես եմ։ Էլենին ես։ Չէ, էնմիստ աղջիկուրա։ Գնացել։ Արի, դու գնացի։ Էլեն։ Մի րոպե, հիմա ժամանակ։ Հայտարարություն աս։ Ուրեմն Էլենան Glendale City Commissioner-ը մի հայտարարություն ունի։ Լսում ենք իրան։ Բարև հայեր ջան, վաղը շատ կարևոր է, որտեվ միջև հիմա Federal Building-ում չենք հավաքվել։ Եվ Donald Trump-ից հետո ամենակարևոր մարդը, որը կարա ստոպ տա այս ագրեսիային, Mike Pompeo-ն է, Secretary of State։ So միջև Washington DC գնալը on Monday, մենք հավաքվում ենք վաղը, ժամը 4-ին։ Monday is still questionable, կասենք։ That's gonna make. We were Wednesday, October 7, 2020, tomorrow, 4 p.m. in the office
of foreign ministries in Los Angeles. This is the federal building of Los Angeles. All Washington branches are in this building. Please, the flyer is online, but if you have a phone, take it out and take the address. It is Office of Foreign Missions, Los Angeles, 10940 Wilshire Boulevard, Los Angeles, California, 90024. Once again, Office of Foreign Missions, Los Angeles, U.S. Department of State, 10940 Wilshire Boulevard, Los Angeles, California, 90024. Let's go and make them know that we will not allow Turkey, a NATO ally, to use the weapons that our taxpayers pay for to be used as war crime weapons against civilians. Ուրեմն Էլենը հայտարարեց, որ վաղը, just wait for a second guys, վաղը State Department-ի մոտ հավաք կա կազմակերպված ժամը 4-ին։ State Department-ում ձայնը լսվելու է այս Ամերիկայի Միացյալ Նահանգներում երկրորդ մարդը, ով Mike Pompeo, Secretary of State. Okay, Secretary of the State, Mike Pompeo, հիշում ենք, չէ՞։ Ժամը 4-ին այս հավաքը կազմակերպվել է մի քանի կազմակերպությունների կողմից։ Դաշնակցական հնչակները, Young Armenians-ը եւ community բոլոր անդամները միավորված, ժողովուրդ ջան, մենք բոլորս միասին կանգնած ենք, ճիշտ է։ Իմ ու գոչկա այս պայքարը բոլորինս նա, ու ժամանակն է, որ մեր պատմության մեջ առաջին անգամ մենք միավորվենք եւ փրկենք մարդկային կյանքեր եւ մեր հայրենիքը։ Մենք վաղ ինչպես գիտեք ունենք ավտոերթ, 10:30 հավաքվում ենք Բրբանկի առաջնորդանի եկեղեցուց ու գնում ենք Վրաստանի դեսպանատուն, Orange County։ Ինչի հասցեն։ Այդ State Department-ի հասցեն, հիմա ասեմ։ Վրաստանի դեսպանատունը։ Վրաստան դեսպանատուն չեն կամ գտնենք։ Ինչի, փախել են։ Մի հատ գտնենք, եկեք verify անենք, որտեղ օֆիս կա, չգնանք ընդեղ հասնենք, եկեք տեսնենք հիմքերից քանդել տարել են դեսպանատունը, հա ժողովուրդ ջան։ Արդեն տեսել է, չէ մեր ուժը։ Իհարկե սիենի շենք, որ գրավել ենք Վրաստանի դեսպանատունը, շեմուշկա չրթել է, ճիշտ է։ Okay, ուրեմն այս հասցեն մի հատ ես ձեզ տամ, վաղվա State Department-ի մի հատ էլ հայերենով ասեմ ձեր մոտ գրեք, որն էր այդ հասցեն State Department։ 10940 Wilshire Boulevard։ Գրեք ձեր մոտ ժամը 4-ին։ Ինչ ես ում ասեի։ Մենք հիմա հասցեն, որ Վրաստանի գտնենք, ժողովուրդ ջան։ Imagine հետևեք, կհայտարարենք, կհանդիպենք ու կգնանք, հետ կգանք ու այդ State Department-ի մոտ կմիանանք մնացածին։ Հաստատ ինքնավաց։ Նա ո՞տ է պատեն, այսի օտոբուս հասցի է։ Okay, 1800 West. I don't see you. Capella Avenue. Ayo. Միաժամանակ հենց մենք ադրեսը որոշում ենք, մենք լսում ենք մեր Սևամորթ համայնքի ներկայացուցիչներին, որոնք եկել են մեր հետ կանգնեն եւ մեր աջակցությունը ցույց տան մեր բողոքը Los Angeles Times-ին։ Thank you for having us here. We appreciate you. Thank you. Thank you.
We want to make a statement right now. We want to let you know that we do not stand with the Los Angeles Times and we do not stand with CNN. We stand with you. There's a lot of people here. You guys are loud. But listen, one person here, only one person, one of your voices is much stronger than CNN and Los Angeles Times. Give yourself a round of applause because you guys are great. I love you guys. Keep doing what you do. This has been an unreal experience for all three of us. And I know there's only three of us here, but once again, we want to make a statement that we don't stand with them, we stand with you. Thank you for everything that you do. I want to learn more about your country. I hear about the leader of Turkey and no, we don't like him, okay? We don't like him. That's what I heard. He's the Hitler of 2020. That's what I heard. Say it louder! He is the Hitler of 2020. Yeah. Listen, we want to thank you from the bottom of our hearts for being here. We wish we had more people like you guys here in America. All right, we stand with you 100%, and I'm going to keep this short and pass it on to my guy. Thank you again. We love you. Thank you! Make some noise, guys. Make some noise for yourselves, guys. So, all three of us, we're super excited to be here with you guys. One thing I want to say is, we stand with you guys. We do. All right? It's just three of us, like he said, but there's many like us that stand with you guys. All right? And if you're watching on your social media, Facebook, Instagram, Twitter, use your platform. Use your voice. Speak up. Speak up for Armenia. Oh yeah, you gotta speak up. Use your platform. Oh yeah. Listen, Azerbaijan has only existed since 1918. Coca-Cola is older than Azerbaijan. How are you fighting people for something that rightfully belongs to them? It makes no sense. I saw something online that says, if Azerbaijan drops their weapons, there will be peace. And if Armenia drops their weapons, there will be genocide. Armenia has existed for about 3,500 years. I'm not Armenian, but I know this. So use your platform, guys. Use your voice. Speak up. Because we're not going to sit and watch while innocent people get murdered every single day. We're not going to do it. I don't care. I don't care if you're American. I don't care if you're Nigerian. I don't care where you're from. Use your platform and speak up for Armenia. Because they need this right now. We're not going to let what started in 1915 keep happening in 2020. Artsakh is Armenia. Let's go. Let's go. Make some noise. Get your hands out on the roads. Artsakh is Armenia. Artsakh is Armenia. Give yourselves a round of applause one more time. I'm gonna say like I said last time, patriots come in all colors. Yes. They're black, they're white, they have different flags, they're from different countries. I'm looking at every last one of you right now and you're all patriots. Yes. I wish a lot of Americans are like you. Free humanity is what's important. This country is the symbol of free humanity. America's got your back. This new America, make America great again. It's about peace in the Middle East. You all know it. So I want to end it off very simply with a chant. Make some noise. I want y'all to make some noise for this chant because this chant, it breaks my heart.
Repeat after me. I am champion. Champion. Patriot. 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 Take 1 second. I refuse. Refuse to lose. Yeah. Thank you for the love. One last thing, guys. We all out here at this location for a specific reason. We are out here for this one reason, guys. One reason. At this specific location. Los Angeles Times. We call upon you right now. Wherever you're watching this, the executives of LA Times. We need accurate coverage for this. We need accurate coverage. These people, I don't see no white supremacists over here. They do it to us. They do it to us as well. They call us white supremacists. There's no white supremacists over here. There's no Islamophobes over here. These are people who are crying for peace. We just want to live in peace. That's it. So LA Times, we need accurate coverage. We need accurate coverage. Let's go. Hello, my dearest friends. Today I want to address our Muslim brothers and sisters all around the world. Yes. It's sad. It is so tragic and traumatic to see President Erdogan of Turkey and President Aliyev of Azerbaijan shedding innocent Muslim lives to